բոլոր ժամանակներում խաղացել է երկդիմի խաղ Հայաստանի եւ Ադրբեջանի հետ։ Երկդիմի խաղ։ Նրանք կոնֆլիկտի հանգուցալուծմամբ չեն զբաղվել։ Մարուքյանը խաղաղությունը անվանում են տարի, ամեն տարի 1991 թվից մինչև 2025 թիվը ամեն տարի մենք զոհեր եւ վիրավորներ ենք ունեցել։ Նրանք դա են խաղաղություն անվանում, եւ այդ զոհերն ու վիրավորները իրանք չեն եղել, այլ եղել են բոլորովին հասարակ մարդկանց, շարքային քաղաքացիները։ Այդ տարիներին ես Պարոն Մարուքյան, պարոն Մարուքյան, այդ տարիներին ես ծառայել եմ, ես ծառայել եմ, ասում եմ, իրանք չեն եղել։ Կարող է դուք եք եղել, ով ա եղել։ Երիտասարդը, երիտասարդը 180,000 մարդ Ղարաբաղ ապրել է։ Մեսրոպ Մաշտոցի դպրոցը։ Անջատեք Մարուքյանի ձայնը։ Մի րոպե։ Մի րոպե, Հա, իր մամուլի ասուլիսը չի։ Մարուքյանի ձայնը անջատեք, շարունակեք։ Հանկարծ Անջատել եմ արդեն։ Ուրեմն Իր խոսքի հերթն է։ Ուրեմն Հարգանք ունեցեք։ Երիտասարդին թվում է, թե եկել է 7-րդ Պարոն Մարուքյան, գնացեք այդտեղից։ 8-րդ դասարանի հասարակագիտության քննության ա եկել։ Այս երիտասարդի հորեղբերն էր ասում, Մակրոնը եկավ զասոս արեց գրած։ Ձեր հորեղբայրը կարա հայերեն դիվանագիտություն բառը գրի։ Ասում են միանձնյա Պարոնայք, լսեք։ Թաթոյանը կատարյալ սուտ է ասում, Հայաստանի ոչ մի տարածք չի կորցվել։ Այդ ձեր նկարագրելը պաշտպանություն Այս մարդը մի րոպե, մի րոպե, պարոն Փաշինյան։ Նոր դուք խոսում էիք, ձեզ ուշադիր լսում էիք։ Հիմա բարի եղեք։ Բան եմ ասում։ Բարի եղեք, մի րոպե, իմ հետ հավասար մի խոսացեք։ Բարի եղեք։ Հավասար, մի րոպե։ Բարի եղեք։ Խոսում եմ, մի քիչ չեք ընդհատում, որ խոսում է։ Ես ասում եմ, չեք կարող դուք բոլորին ընդհատեք։ Ես ոչ մեկի չեմ ընդհատում։ Ես ոչ մեկի չեմ ընդհատում։ Այս մարդը Ես վիրավորանք եմ բանում։ Դուք ձայնից զրկված եք։ Այս մարդը կեղծիքների պրոֆեսիոնալ հիբրիդային աղբյուր է օտար երկրյա ուղղորդմամբ։ Հիմա ձեր հարցին պատասխանեմ։ Ինչպես ենք երաշխավորում։ Երկու օր առաջ ես բալանսա